Պարոն Տատրյան, խնդրեմ որպես փաստերի ստուգման մասնակետ նաև ձեր տեսակետը նշեք, հա, որքանով են անհայտ ակում ունեցող Telegram-յան մասնավորապես ալիքները սպառնալիք, ինչպես օրինակ դե հեղինակներն են նշում եւ որքանով եք ճիշտ համարում այս ճանապարհով։ Տիկին Դոյդոյանը նշեց, որ ավելի շատ նախընտրելի է ինքնակարգավորման ճանապարհը, խնդրեմ։ Շատ լավ, նախ շնորհակալ եմ քննարկումը կազմակերպելու համար։ Ես բախտ եմ ունեցել լսելու այսօր հրավիրված բանախոսների եւ ելույթները եւ նաեւ ծանոթ եմ նախագծին։ Այդ առումով կուզենամ մեկ հստակ բան ասել, որ ընդհանրապես եթե մենք գործ ունենք զգացմունքների հետ, իսկ ինչպես ես նշեցի, լսեցի պարոն Հովանիսյանն է նշում, մարդկանց մոտ խուճապ է ստեղծվում կամ մարդիկ լսելով վախենում են եւ այլն եւ այլն, մենք տեղափոխում ենք ամեն ինչ զգացական դաշտ, իսկ զգացմունքների միջոցով լսարանի վրա ազդելը շատ կարեւոր, այսպես ասած, նշանակություն ունի մեդիագրագետ հասարակության համատեքստում։ Իսկ մենք ցավոք սրտի կարճաժամկետ ենք մտածում, մենք ցանկանում ենք ցավոք սրտի կնշեմ, բերել ամեն ինչ սահմանափակել եւ լրատվադաշտը դնել մի վանդակի մեջ եւ ասել, ահա սա է, այստեղ գործեք, այնինչ երկարաժամկետ նպատակով ավելի ճիշտ կլինի, եթե մենք կրթության ուշադրություն դարձնենք, որպեսզի անկախ նրանից, թե ինչ աղբյուր է դա, Telegram-յան, թե ոչ Telegram-յան, եթե տարածում է այս կամ այն ինֆորմացիան, հասարակությունը ոչ թե գնա զգացմունքների հետևից, վայ վախեցա, որովհետև Երևանի կենտրոնում ասում են կան ադրբեջանցիներ եւ դա հայտնում է ինչ որ Telegram-յան ալիք, այլ ինքը իրեն հարց է տալիս, ինչ ալիք է, որտեղից այս ալիքը, ինչու է վախի մտնոլորտ եւ այլն եւ այլն։ Եվ ցավոք սրտի, հատկապես կորոնավիրուսային հիվանդությունից տարածումից եւ դրա վերաբերյալ հանրային հաղորդակցությունից, այդ թվում պետական մակարդակով, պետական մարմինների կողմից իրականացված հաղորդակցությունից մենք մի բան հասկացանք, արդեն շուրջ 1 տարի է, որ զգացմունքների վրա հեշտ խաղալով հնարավորություն է ձեռք բերվում այսպիսի եւ օրինագծերը եւ սահմանափակումները բերել հանրային աջակցության։ Դա շատ ճիշտ նկատեց պարոն Հավասարդյանը, որ հանրային որոշակի հոգնածություն կա այս ինֆորմացիոն հոսքերից, շատ հետաքրքիր բառ կա, լրավարակ է կոչվում, այս վարակված լրահոսից, որովհետեւ մարդկանց գերակշիռ մասը հոգնել է, որ անընդհատ դուրեր են լսում եւ մեծ մասը հետագայում պարզում է կեղծ է, եւ կեղծ լրատվության դեմ չեն պայքարում այսպիսի սահմանափակումներով։ Եվ երկրորդը, կրկին պարոն Հովանիսյանը նշեց, որ տալիս են այնպիսի ինֆորմացիա այս Telegram ալիքները, որոնք պետական անվտանգության կամ ազգային անվտանգության տեսակետից սպառնալիք են։ Ես կուզենայի հիշեցնել հարկաժան պատգամավորներին, որ մենք ունենք ամեն դեպքում կիբերհանցագործությունների դաշտ, նաև եթե սա սպառնալիք է, իհարկե ես չեմ ասում հակերային հարձակում եւ այլն եւ այլն, բայց սա ազգային սպառնալիք է, եւ ունենք համապատասխան ստորաբաժանումներ մեր պետական մարմինների ներքո, եւ վերջիններս կարող են զբաղվել։ Ես մեկ դեպք ուղղակի կհիշեցնեմ, կար Դուխով Հայաստան Facebook-յան էջը, որի կրկին դժվար է գտնել, չէ, այդպիսի մարդկանց, բայց կարողացավ պետական մարմինը գտավ, թե ով է թաքնված այդ էջի հետևում, եւ որպես բռնության կոչեր այդ մարդուն ձերբակալեցին, իսկ վերջին տվյալներով այդ մարդը ազատության մեջ է գտնում եւ ալիքը եւս դարմացումներ անում։ Հետեւաբար ես կուզենայի պետական մակարդակի ձախողումը չբերել եւ դնել լրատվամիջոցների վրա, որպեսզի լրատվամիջոցները սահմանափակվեն, որովհետեւ ցանկացած արգելք ընդհանրապես լրատվադաշտի հետ կապված ինքը չի կարգավորում, հակառակը սա որոշակի ավելի է խորացնում այն խնդիրները, որ լրատվադաշտում կա, որտեվ ինչպես արդեն Տիկին Դոյդոյանը նշեց, մենք գործ ենք ունենալու, որ որակյալ կոնտենտն է սկսվելու թիրախավորվել, այսինքն լրատվամիջոցները, որոնք հղում են արել ինչ-ինչ նպատակներով, կսկսեն թիրախավորվել, որն է տուգանվել ըստ օրենքի նախանշած տուգանքաչափերի։ Այս առումով ես շատ եմ կարևորում հատկապես քաղաքական գործիչների կողմից ընդհանրապես հանրային միջավայրում հնչեցված մեսիջները նաև, եւ այս դեպքում ես շատ կուզենայի, որ հանրային գործիչները այս դեպքում, եթե լրատվամիջոցների հետ կապված այսպիսի արգելքներ են մտածում, ցանկալի կլիներ, որ հատկապես քաղաքական գործիչների դեպքում էլ
կեղծ լուրեր, մանիպուլյացիաներ տարածելու դեպքում նրանց եւս որոշակի պատժամիջոցներ հասնել։ Այդ դեպքում արդեն ինձ թվում է եւ լրատվադաշտը եւ քաղաքական գործիչները կլինեն հավասար հարթության։ Եթե քաղաքական գործիչը ինչ-ինչ քաղաքական նպատակներով մանիպուլյացնում է կամ կեղծ լուր է տարածում որոշակի հղումներ անելով, այս դեպքում եթե նրան տուգանք լինի, նրա նկատմամբ եւս իրավի որոշակի, այսպես կոչված քաղաքացիական օրենսգրքով նախատեսված գուցե որոշակի տուգանք, այդ դեպքում համահավասար հարթություն կլինի, բայց խոսքի սահմանափակում եւ այսպիսի արգելքները իմ կարծիքով ընդունելի չեն եւ որևէ խնդիր չեն լուծելու։